Բարո ձեզ ժողովուրդ ջան, նոր մի քիչ առաջ ինձ տեսանյութ ուղարկեցին, որ այսօր Նիկոլ Փաշինյանը այց էր կատարել Մեդովկա բնակավայրում նոր կառուցված մոդուլային դպրոցի մասին, որ անկեղծ եմ ասում, այդ տեսանյութը ես չեմ կարողացել միջևերջ նայել. Ասենք, այդ կարգի խայտառակություն, ասենք, երկրի վարչապետին տարել են դպրոցի բացմանը ու այդտեղի աշխատանքները վարչապետն է թերությունները ցույց տալի, այդ կոտրված պոկված դուռը, ֆուտբոլի դաշտի մասին հլը սուս եմ մնում տակի այդ կանաչապատ հետ կպցրած հատակը, որ արդեն պոկված է, ու շատ բաներ Նիկոլ Փաշինյանը չտեսա, որը ես տեսա, ասենք այդ մարդը ոչ արեստավորա, ոչ շինարության հետ կապ ունի, կամ ընդհանրապես երբևիցե կապ չի էլ ունեցել, ինքը լրագրող է եղել, բայց որ վարչապետը դպրոցի թերությունները ցույց տա, դա խայտառակություն է ժողովուրդ, այսինքն որ խոսքերս կի չեմ գտնում, ասենք ոնց կարելի է երկրի վարչապետին, ուղղակի իմ մեջ չի տեղավորում այդ հասկացողությունը, որ երկրի վարչապետին կանչել են դպրոցի բացմանը ու դպրոցը թքած կպցրած, ու վարչապետն է թերություններն է ցույց տալի, այս խազը, այսի թքած կպցրած, դուռը սենց, էնի նենց, շտեպցելը դրել են 1.80-ի վրա, այդ իդի ստանդարտներով, ընդ էնքան էլ այս թերություններ կա, որ ես ուղղակի լայվով եմ տեսել այդ թերությունները, ու ասենք էդի ոնց կարա ըտենց լինի երկրի վարչապետը գնա այդ թերությունները բան անի, կարգ մինիմում քաղշին կոմիտեի, չգիտեմ, քաղշին կոմիտեի նախագահ, տեղ հսկողը անպայման պիտի սև ցուցակ գնան ու հրաժարական տան բոլոր ըտեղի պատասխանատուները, այսինքն ժողովուրդ, ուղղակի ինձ աբսուրդային է, որ ասկի խոսքեր չեմ կարում իրար կպցնեմ, էդի ես ներկայացնեմ, ասենք վարչապետին կանչել են դպրոցի բացմանը, ասում ասա դեռ բան չի, այդ ավարտված չի, այ բա որ ավարտված չի, վարչապետին ոնց է կանչել դպրոցի բացմանը, ասենք այս կարգի խայտառակություն, այս կարգի ասենք ուղեղիս մեջ չի տեղավել, է տեսանյութը միջևեր չկարողացել նայեմ ես, ու ասենք ժողովուրդ, ախր ես չգիտեմ կապ չունի թե ինչ կասեն, կասեն հա Չախոյանը մտավ, Նիկոլ Փաշինյանը խոսում, այն է խոսում, ես ընդհանրապես քաղաքական տեսանյութ չի, լավ չի, բայց ախր ոնց կարելի է երկրի վարչապետին կանչել դպրոցի բացմանը ու դպրոցը քանդու քարա բռնի, ասենք ընդը այնքան ես թերություններ տեսա ու վստահ եմ միջևերջը, որ նայեմ հազարատե թերություն կգտնեմ, ասենք էսի խայտառակությունը, եթե երկրի վարչապետին թքած կպցրած դեռ չավարտված դպրոց են տանում ներկայացնում, պարզա Ավինյանին ահալու են ու աղալու են, ոնց ուզեն մատի վրա կֆրսնեն, Ավինյանն էլ հելելու է ասի նախադեպը չունեցող ծավալներ էսյան էյան, ասենք ում եք խափում, քաղաքապետին աղում խափում են, վարչապետին ու պրինցիպի վարչապետին չկարողացան խափել, ասենք մարդը պաֆակտում սա ցույց տվեց ջարդած դռնից ռազետկից միջև, բայց դա շատ բաները կա չնկատեցը, ինչ չէ նորմալը, բայց այսինքն այս կարգի աբսուրդ այս վիճակով էլ երկիրը ղեկավարում, թղթի վրա ստորագրում են ինչ են անում, գալիշ են, պտիշկ են, դուրս են գնում, փողը ստանում,
ու այժմ մատերիալներով թքած կպցած բերում դնում են ու ոչ ոք անպատասխանատու մարդիկ մնում է, ոչ ոք չեն պատժվում, ոչ ոք սեր ցուցակ չի գնում ու նույն հաջողությամբ էլ ասենք այդ կապալառունա կամ չգիտեմ տեղս քիչները, հա, ուրիշտեղ գործեր են ընդունում, գործեր են անում։ Հստակ տալյալ դեպքի վերաբերա, ես այսօրվա այցը Նիկոլ Փաշինյանի դպրոցի վերաբերա, ես շինարարին չեմ մեղադրում, որովհետև շինարարը կարա վատ գործ անի, փնթի գործ անի, միտեղ մուխլյոժություն անի, եժան բանդնի, փորձի խափի, չէ, բայց դրա համար գոյություն ունի տեղ հսկով, որ ասի ապեր, ես ինչ ես անում, ասես չիննի, ու ժողովուրդը ամեն տեղ է էսի սենց, ամեն դպրոցը, օրինակ այս ամառը, այս քարոզարշավի ժամանակ, Նիկոլ Փաշինյանին բերել էին նորնոք վարչական շրջանի դպրոց, մանկապարտեզն էին ցույց տվել։ Ախր հենց մտեք նկարները նայեք, ասենք երկրի վարչապետին դուք տենց դպրոց մանկապարտեզ ո՞նց եք բերում ցույց տալի։ Ասենք չեք ամաչում։ Ասենք եթե երկրի վարչապետին թքած կպցած այդ դպրոցն եք ներկայացնում, կանչում եք բացմանը, ասենք ուղղակի մեր երկրում գնդակահարություն չկա, էլի ձեզ պիտի գնդակահարեին այդ բոլոր պատասխանատուներին։ Ժողովուրդ ջան, ուղղակի չգիտեմ, խոսքեր չեմ գտնում, անկեղծ ասած, այդ տեսանյութի, այդ այսօրվա այցի այդ տեսանյութի հղումը, այս լայվի մեկնաբանություններում կտեղադրեմ, մտեք նայեք, ուղղակի էսի խայտառակությունը, որ սահմանում են անպատիժ, ու չէ ժողովուրդ, ես այսքանով ավարտեմ, որտեղ անկեղծ ես էլ խոսքեր չեմ գտնում, էսի արդեն էշի երկիրա դառնում, որ ասենք ոնց կարելի է վարչապետին սա թքած կպցած քանդած դպրոցի բացմանը հրավիրեն, ասենք մինիմում, չնայած ինչը որ ես չեմ կարծում, որ էթի կլինի, տեղ հսկող բոլոր պատասխանատուները պիտի սեր ցուցակ ու հրաժարական գրեն, գնան այսի խայտառակությունը, որ մյուսների համար դասը լինի։ Այսինքն ի՞նչ է նշանակում, հո վարչապետը երկնքից չընկավ գնաց այդ դպրոցը բացման, իրանք չգիտեն, դրա մասին նախորդ պիտի իրանք իմանային, ախր իրանք պիտի գիշերն էլ չքնեն, եղուն կրծեին, կրճսնեին, գիշերով գնային դպրոցում գործ անեին, որ ամեն ինչ օքեյ ենի, որ երկրի վարչապետը գալու, որ թերություն չլինի, բայց այն կարգի պոֆիկ վիճակա էլ է, որ ոչ ոքինչ հետաքրքրի չի, վարչապետ չէ, տովուզում առնի, գա իրանց համար մեկ, ասենք թքած կպցած դպրոցում, ասենք երկրի, ասենք ժողովուրդ, չի տեղավորվում իմ ուղեղիս մեջ, ասենք երկրի վարչապետն է գալի, ասենք Ավինյանը չի գալի, համատիրության նախագահ չի գալի, չգիտեմ, ժեկի պետը չի գալի, ես իմ ով չի գալի, երկրի վարչապետի դու կանչում եք այդպես քանդու քարափելած այդ դպրոցի բացմանը, պատուկցանից հետո երկիր ո՞նց եք ղեկավարելու, դու ո՞նց եք ասենք զեկուցում, չնայած տեսնում ենք ո՞նց են զեկուցում, խափելով ու իրականությանը չհամապատասխանող զեկույցներ են ելնում, բայց ժողովուրդ լավ, այսքանով ես ավարտեմ, ներվերս չի հերիքում, ազնիմ խոսք, պեսի արդեն դեբիլության է հասնում ու ոչ ոք անպատիժ են, սա բոլորը ասեն մարսում գնում են, հենց այդ պիտի ոչ ոք չմարսեն, պիտի սեր ցուցակ գնեն, գնան ու պիտի հրաժարական, ճիշտ պիտի հրաժարական գրեն, պիտի աշխատենքից անեն, սիկտիր անեն, հենց կներեք արդյոք, խոսքով ներվերս չի հերիքում։